ֆինանսների կառավարման ծրագրի շրջանակներում մեր փորձ ենք կուտակել եւ հանդիպումներ ենք ունենում հասարակության ներկայացուցիչների, կառույցների հետ, սոցիալական պաշտպանության ոլորտում բյուջետային ծրագրեր ներկայացնելու, իրենց դիտարկում առաջարկությունները լսելու համար, բայց ավաղ այդ ծրագիրը ընդհատվեց ինչ-ինչ պատճառներով եւ այս առումով շատ հաճելի է, որ եւ ուրախալի, որ այս ծրագրի շրջանակներում նախորդիվ կուտակված մեր քննարկումների շարունակականությունը կունենան։ Հուսամ, որ նաեւ հանրային հատվածը ավելի մեծ ակտիվություն կցուցաբերի սոցիալական պաշտպանության ոլորտում իրականացվող բյուջետային ծրագրերի նկատմամբ։ Բառացիորեն այս օրի ընթացքում մենք ավարտում ենք բյուջետավորման գործընթացները, հայտերի ներկայացման հատվածները։ Իհարկե սոցիալական պաշտպանության բնագավառներից է, որտեղ անընդհատ անելիքը շատ ավելի շատ է, քան իրական հնարավորությունները, եւ ձգտում ենք բացի գոյություն ունեցող ծրագրերից եւ միջոցառումներից նաեւ նորանոր առաջարկներով հանդես գալ։ Ես կարծում եմ, մեր այսօրվա բանախոսները շատ եւ համոզված եմ, որ շատ հետաքրքիր ելույթ կունենան, զեկույցներ կներկայացնեն եւ կտեսնեք, թե նոր նախաձեռնություններով կամ նույն մոտեցումներով ինչպիսի որդեգրումներ ենք վերցրել սոցիալական պաշտպանության բնագավառում։ Բնավ չչարաշահելով խոսքս, նաև շնորհակալություն հայտնեմ նաև հանրային հատվածի կազմակերպություններ ներկայացուցիչներին եւ նախորդին, ինչպես նախորդ անգամներն էի ասում, մենք շատ սպասելիքներ ունենք իրենցից, որ իրենք եւս ակտիվորեն ներգրավեն այդ առաջարկությունների մշակման շրջանակներում եւ անգամ 1-2 նման բան մենք ներառել ենք։ Շնորհակալություն։